այն պատգամավորը, որ օգնական եղին Դավիթ Սանասարյանը, թույլ տվեք այդպես արտահայտվեմ այն օրտարի շարունակ։ Ես կարծում եմ, որ Դավիթ Սանասարյանը այն սերունդից է, որը ոչ թե հասարակական պայքարի է գնում, այլ հենց քաղաքական, այսինքն քաղաքական գործչի ինքը ունի, ասենք թե, դրսևորումներ։ Հիմա հացատուլների մասին, եւ երբ որ Ռաֆի Օրվանեսյանը, ես դեմ եմ քաղաքական հացատուլների եւ դեմ եմ անգամ Բերդերում հացատուլների, նրանք ովքեր ինձ հիշում են, ես երևի քանի բազմիցս մարդ եմ հանել հացատուլներ համոզելով, որ ոչ միայն Հայաստանում դա չաշխատող գործիք է, հակառակը շատ ես կասեի անլուրջ վերաբերմունք կա, լինի դա քաղաքական ուժերի մեջ, լինի դա ժողովրդի մեջ, հացադուլի որպես ողոքի նշան։ Երկրորդը, ես անպայման կարծում եմ հենց այստեղից կգնամ Դավիթի հետ կհանդիպեմ, թեկուզ հեռախոսական հեռախոսով կապը կարծես թե պահում է, պետք է ասեմ, որ ես դեմ եմ այդպիսի հացադուլների, և երկրորդ մասը, դեմ եմ ընդհանուր առմամբ ժողովրդի դեմ որևէ բան անելու։ Իր ինչ անել ժողովուրդը, ես կարծում եմ ժողովուրդին պետք է միայն ոգևորել, միայն ոգին կանգնել, բայց այդ միջոցները չեմ կարծում այն, որ Դավիթի կողմից սպասվող արդյունավետությունը կսուտանա։ Հակառակը կարող է լինի այդպես մի էլի տարանջատում ժողովուրդ և երիտասարդ քաղաքական գործիչներ։ Ես կրկնում եմ, մենք միասնության ենք հենց գաղափարի շուրջ և գործողության շուրջ միասնության։